Վրաստանում անօրինական ծառահատման դեպքերը շարունակվում են վերջին շրջանում, ոստիկանություն անօրինական ծառահատման 161 դեպք է գրանցել, եւ բոլոր դեպքերը պարզվել է գրանցվել են Սամսխեջավախքի տարածքում։ Նշեմ, որ ոստիկանության կողմից իրականացված միջոցառումները ծառահատման կոնկրետ այս դեպքերը հայտնաբերելու ուղղությամբ ձեռնարկվել են օգոստոսի 25-ից օկտեմբերի 24-ն ընկած ժամանակահատվածում։ Թեև բնակչության մեջ տված հարցազրույցներից պարզ է դառնում, որ բավականին իրազեկ են ու գիտեն, որ Վրաստանում անտառահատումն արգելված է, այնուամենայնիվ չգիտես ինչու ծառահատումները շարունակվում են։ Չի կարելի աջով ծառը կանանց ծառը դիկ մեղքի բիլերիկ պերունթան համար ու կուտե ինչու համար կետրին, սեխալ գործեր գենեն, հետիք չի կարելի, չէ, այդպես բան չեղը մեր քով ախրանիկ կախրանիկ պաշպանե, այդպես բան չեղը մեր մոտ։ Անօրինական կտրված ծառեր հայտնաբերվել եւ արգրավել են Բոժոմի, Ադիգենի, Նոցմինդայի, Ախալքալաքի, Ասպինձայի եւ Ախալցի խեի շրջաններում։ Թեմայի շուրջ զրուցում ենք շրջակա միջավայրի պապաման եւ ագրարային հարցերով հանձնաժողովի նախագահ Մամվել Աբգարյանի հետ։ Ոչ միայն, ասենք, Սամսխեջավախեցում ընդհանուր առմամբ, այլ նաեւ, ասենք, մեր մունիցիպալիտետի տարածքում, անդարային տարածներում եւս նման դեպքեր եղել են, օրինակ Կորելովկայի անդարներում մենք ահազանգ ենք ստացել, գնացել տեսել ենք փաստը, որ իրականում եղել է ծառահատում, սակայն անդարները մունիցիպալ ձեպականություն չեն համարվում, նրանց վրա մենք իրավասություններ, այսպես ասած, չունենք, բայց փաստի առիթով մենք ահազանգել ենք իրավապահ-մարմիններին, որ կատարվել են նմանատիպ, ասենք, ծառահատումներ, իրանք տեղեկացված են, չգիտեն ընթացքում ինչ վերաբերմունք են ցույց տվել, դրա մասին մենք մեզ պարզ չի, եթե մունիցիպալ սեփականություն չէ, բնականաբար մենք իրավունք չունենք այնտեղ, ասենք, տուգանքների մասին խոսելու, տուգանքներ կատարել և մնացածը, ու ասենք այս անդարտունդեսության մարմինների հետ սերտ համագործակցություն ևս չկա, դե պարզ է, եթե չկա նման սերտ համագործակցություն, բնականաբար ինչ որտեղ այս ուղղությամբ աշխատանքները ինտենսիվ չեն կարող կատարվել, սակայն ամեն բոլոր դեպքերում իրոք մենք մունիցիպալիտետում նման փաստերի առիթով հետաքրքրվում ենք, բացադրում ենք ժողովրդին, որ չի կարելի կատարել ծառահատում առանց համապատասխան մարմիններին տեղեկացնելու, դե ծառահատում չի կարելի կատարել, սակայն սանիտարական միջոցառումներ կարելի է կատարել անդարներում, բայց ասենք այդ սանիտարական մակրումները ես կասեի, որ մենք չենք էլ նկատել, որ ասենք այդ անդարտնդեսությունը կատարել է կամ ինչ մեզ ասենք տեղեկացրել է կամ ցանկացել է, որ մենք էլ մասնակցենք նման ասենք միջոցառումներին, իսկ անդարները մակրելու, ասենք աղբից մակրելու պահով եղել են ոչ պետական կազմակերպությունների հետ, որոնք ցանկացել են մակրու պահել, ասենք անդարները մակրու պահել շրջական միջավայրը, նրանց հետ եղել է աշխատանք, մենք կատարել ենք շաբաթօրյակ, եղել է նաև, որ ասենք անդարներում է հավաքվել այդ կերտը, բայց մնացած առումով ասենք, որ այդ սանիտարական մակրումները կամ այդ ծառահատումները, որ կատարվում են, իրոք մենք որոշակի տեղեկություն ունենք և ինչ որ ասենք չափով չենք կարող մենք ազդել, որպեսզի նման բաներ չկատարվեն, այսինքն տուգանք, դուր կամ ասենք այլ ադմինիստրատիվ ասենք միջոցառումներ կատարել, մենք ընդամենը բնակչությանը միշտ տեղեկացնում ենք, որ չի կարելի անդարների հետ նման բարբարոսաբար վերաբերվել, անդարները մեր հարստությունն են, ու բնականաբար ամեն կերպ մենք ցանկանում ենք, որպեսզի նման բաներ, նման առարկներ չկատարվեն, նման փաստեր չունենանք, ու համեմատաբար ասեմ մնացած ասենք շրջանների հետ, Սամսխեջավախեցի մնացած մունիցիպալիտետների հետ, մեր մոտ այդ փաստը շատ քիչ է, ու դրան գումարած, որ ասենք մեր մոտ անդարներն ավելի քիչ են, քան իրանց մոտ, ուրեմն մենք ավելի լավ պետք է պահպանենք անդարները, եթե նման փաստեր կան, պետք է ահազանգեն մեզ, մենք էլ պետք է ահազանգենք համապատասխան մարմիններին, որպեսզի ինչ-որ ձևով կարողանանք
այդ վատ պարիսպուն իմաստով վատարարքները կանխել, որպիսի չկատարվեն ապապորենի ծառախատարը։ Պարոն Ակարյան, սկզբ օրենքի կա, օրինակ, իրավունք, որ ասենք փետածարը և անուն կարող է այդ տվյալ շրջանի բնակիչը կտրել, դասանտարակը մաքրման միջոցով։ Նման իրավունք, ասենք, անհատ մարդկանց չի դերվում, դա պետք է ասենք համապատասխանեցնել այդ ովքեր որ անդարների վերա ունին իրենց իրավունքները, այդ մարմինների հետ պետք է համապատասխանեցնեն, և եթե անհրաժեշտություն ասենք այդ կատարել սանիտարական մաքրումը և կարելի այդ ասենք ծառները որպես վառելիք բնակչությունը օգտագործել միայն իրանց միջոցով, ուրիշ ձևի չի կարելի։ Հատվել են և ծառեր և թփեր փաստի առնչության դատապարտվել են 20 քաղաքացիներ օրենքը խախտելու և անտարահատում իրականացնելու համար։ Վերոնշյալ 20 անձիկ ծառահատում իրականացրել են փայտի վերամշակման համար։ Ըստ այդմ ոստիկանության աշխատակիցները մի քանի փայտամշակման գործարանների վրա արգելք են դրել, իսկ հայտնաբերվածում քնուղարկել փորձաքննության։ Եղել են դեպքեր, որ բնակիչները կտրեն ծառեր։ Ոչ, ջիգրաշեն արդեն համարյա կազմով անպայման ապահովված է։ Թաք-թաք կա, փերին փատ կծախին, մենք փատը կնիկը։ Անդառներ անպայման կարևոր է ժողովրդի համար։ Մաքրության, ես չգիտեմ, բնության, ավելի շուտ բնության համար ամենակարևորն է, որ բնությունը գեղեցիկ լինի խաշտը։ Հարուցվել է քրեական գործ ծառերի ու թփերի ապօրինի հատման հոդվածով, որը սահմանում է տուգան կամ ուղիղ աշխատանքների կատարում 1 տարվա ժամկետով ու մինչև իսկ ազատազրկում 3 տարվա ժամկետով։